Քանաքերավանի մանկապարտեզի նորոգման աշխատանքները կավարտեն համայնքի փոքրիկ բնակիչներին հունիսի 1-ին կհանձնեն։ Շենքային բավարար պայմաններ ունեցող երկրորդ հարկում հիմա էլ դասապրոցես կա։ Երկու խմբով 60 սան տեղավորել են, սակայն հերթում սպասողները քիչ չեն։ Հերթագրված ունենք նաև 60 եւ ավելի։ Սպասում ենք, որ այս ծրագրի շրջանակում կլինի նաև առաջին հարկի խմբերը ու բոլորը կհաճախեն մանկապարտեզ։ Գործը գլուխ են բերում սուբվենցիայով մոտ 50 միլիոն դրամով։ 2020-ին Քանաքերավանում պետություն համայնք համաֆինանսավորմամբ ընդհանուր մոտ 230 միլիոն դրամի շինարարություն են սկսել։ Մանկապարտեզից զատ մշակույթի տան շենքն են նորոգում, փողոցներ բարեկարգում, ջրագիծ, գազատար ու լուսավորություն անցկացնում։ Այս տարի էլ կօգտվեն սուբվենցիոն գործիքից, նախնական 5 հայտ արդեն ներկայացրել են։ Գիշերային լուսավորություն, խմելու ջրագիծ, գահավորումը մանկապարտեզի, ճանապարհաշինություն, սալապատումով։ 2021-ի համար տարածքային կառավարման նախարարությունը արդեն ավելի քան 700 հայտ է ստացել։ Դրանք հիմա քննարկվում, լրամշակվում են տարբեր օղակներում, դառնում մրցունակ ծրագրեր ու պատրաստի փաթեթներ։ Հաստատվելու են այն հայտերը, որոնք որակական առումով էականորեն փոխելու են համայնքի կյանքը, այսինքն այնպիսի ենթակառուցվածքներ, որոնք կարևոր տնտեսական եւ սոցիալական դերակատարում կարող են ունենալ համայնքի կյանքում։ Չնայած 2020-ի բարդություններին, սուբվենցիոն գործիքի կիրառման իմաստով տարին արդյունավետ են որակում։ 10 մարզում ավելի քան 570 ծրագիր են արել, ընդհանուր մոտ 26 միլիարդ դրամ արժողությամբ։ Անցած տարի ամենաակտիվը եղել է Գեղարքունիքը, մյուս մարզերին զիջել են Վայոց ձորն ու Տավուշը։ Մշտապես խոշոր համայնքներում եւ հիմնականում խոշոր ու խոշորացված համայնքներում ու ֆինանսապես կայուն համայնքներում մենք ունենք ամենօրյա աշխատանք։ Ամեն նոր համայնքի բնակիչ տեսնում է, որ իր համայնքում կառուցվում է նոր բան։ Սուբվենցիոն գործերը հիմնականում իրականացվում են պետություն համայնք գործակցությամբ ու ֆինանսավորմամբ։ Անցած տարի կառավարությունը թույլատրեց, որ ընդհանուր գործին նաև մասնավորը մասնակցի։ Եղան հաջողված դեպքեր, երբ համայնքային ներդրման մասնաճաշին իրենց վրա են վերցրել երրորդ կողմերը։ Կարող է լինել տվյալ գյուղի բնակիչ, ով բիզնեսմեն է կամ ապրում է արտասահմանում, ուզում է ինչ-որ լավ բան անել իրենց համայնքի համար, իր ֆինանսական միջոցները բավարար չեն կամ համատեղելով կարողանում են ավելի մեծ գործ անել, որը ավելի տեսանելի է դարձնում։ Այս համագործակցությունը համարում եմ հաջողած։ Ավելին ավելի դիմաց պետության առաջարկած խաղի կանոնը չի փոխվել։ Պատրաստ են ֆինանսավորել այն բոլոր ծրագրերը, որոնք կունենան համայնքի բնակիչների հավանությունն ու նոր որակը հաղորդեն մարդկանց կյանքին։